Եթե դուք ունեք մինչև 12 ամսական նորածին երեխա, ապա կարող եք դիմում ներկայացնել Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն և ստանալ միանվագ նպաստ։ Այսպես, երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակվում է, եթե դիմում ներկայացվել է նոր ծնված երեխայի ծնվելու օրվանից հետո 12 ամսվան ընթացքում։ Նպաստ ստանալու իրավունք ունեն երեխայի ծնողը, որդեգրողը կամ խնամակալը։ Երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակվում և վճարվում է, եթե ծնողը և նոր ծնված երեխան հաշվարված են Հայաստանի Հանրապետությունում բնակության վայրի հասցեով։ Երեխայից հրաժարվելու, երեխային մանկատանը տեղավորելու, երեխայի որդեգրվելու կամ երեխայի առանց ծնողական խնամքի երեխայի կարգավիճակ ձեռք բերելու դեպքում ծնողը զրկվում է նպաստ ստանալու իրավունքից։ Երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակվում է ծնված յուրաքանչյուր երեխայի համար։